5 տարվա գործի ծրագրի հաստատումից ռոպեներ առաջ ներողություն, եթե Փաշինյանին որևէ մեկը սխալ է հասկացել։ Վարչապետը եզրափակիչ խոսքում ասաց, մուննատու հեգնանք իր կողմից չի եղել, հետո սկսեց հաթ-հաթ պատասխանել հնչած քննադատություններին, նորից կրկնեց աղքատությունը մարդու գլխում է։ Ասում են, ամեն մարդ չի կարա բիզնեսով զբաղվի։ Այստեղ է, որ բախվում է 5 եւ 7 նոր մտածողությունը։ Այդ բիզնեսով մենակ առանձնահատուկ մարդիկ կարա։ Ովքեր ունեն դաբրոներ, ովքեր ունեն աղբեր, աղբոր, կիլերներ։ Եթե ուզում եք, որ ամեն ինչ կառավարությունն անի, փեթակ տեղափոխի մեղր արտահանի կարմրախայտ աճեցնի, չի լինելու։ Վարչապետը աշխատելու իր հորդորի առաջացրած աղմուկը սուպեր վարչապետության քարոզ անվանեց։ Պարկեք հանգիստ ձեր դիվաններին, այսա կգա ընտրությունը, բրինձը կբերենք, ձեթը կբերենք, պեսոկը կբերենք, 5000 դրամ էլ վրից կտանք, քեֆ արեք։ Քեֆ արեք, ժողովրդի, այսա կյանքը, թե չէ, եկել է կառավարություն, ասում է, պետք է աշխատել, արա, ես ինչ ա կատարվում, մա մենք սրա համար ենք հեղափոխություն արել։ Այն քննադատությանը, թե նոր կառավարությունը ամեն ինչի մեղքը նախորդների վրա է գցում, վարչապետը ավելի բուրըն արձագանքեց։ Հիմա եթե ասեմ, ձեզ պարզ չի, թե Սերժ Սարգսյան ինչով ա մեղավոր։ Մեղավորը նրա համար, որ այո, ասում էր, ամեն մարդ չի կարա բիզնես անի, ով կգա կզի, կմուծվի, այն ա բիզնես կանի։ Դրանում ա մեղավոր։ Որ ախպերը ամենտեղ 50% փայեր մտած, այդ դրանում ա մեղավոր։ Ու չփորձեք հանկարծ մյուս անգամ ինձ եւ իրենց դնել նույն հարթության վրա, ձեզ ու իրենց դրեք նույն հարթության վրա։ Հեղափոխություն եղել է, թե չէ, մարդիկ հիասթափված են, թե չէ, Փաշինյանը այս հարցերը լսել չի ուզում, նման թեմաներից խոսողներին անվանում է հեղափոխության հավատակնիչներ։ Մենք էլ ասում ենք, հեղափոխություն չի եղել։ Հələ մեր դեմները դուք կողքերդ նայեք, բայց որ հեղափոխություն չի եղել, դուք 18%-ով ինչ գործ ունեք ստեն նստած։ Դահլիճի 88% հատվածը ծափահարեց, Լուսավոր Հայաստանում լուր լսում էին, իսկ Արարատ Միրզոյանին ինչ որ բան ծիծաղելի թվաց։ Վարչապետը շարունակեց, իրեն երբեք ոչ ոք ոչինչ ստիպել չի կարող։ Վարչապետին ստիպել են, որ այդ 5%-ը գնեն։ Թանել չէ փրթած մածուն, հա, վարչապետին ստիպել են։ Մի քանի հոգի կային։ Վարչապետին ստիպող։ Բուրըն ծափահարություններով Փաշինյանը եզրափակեց ծրագրի քննարկումը։ Երևան ջան, ելքը։ 2 տարի առաջ նրա հետ ելք փնտրած գործընկերները զարմացած չէին, որ ելույթում ինքն է առաջ քաշել չեղած թեզեր ու ջախջախել դրանք։ Զարմացած էին, որ կառավարությունը այդչափ անհանդուրժող է։ Այդ գորգռալու ինդիմության վրա գորալ ճվալու կամ ասենք ասել մյուս անգամ ես չասեք կամ են, դա մեկ դուք մեզ դա չեք կարող ասել, պարոն վարչապետ։ Դուք մեզ չեք կարող ասել, մենք ինչ ասենք, ինչ չասենք։ Բարի գալուստ խորհրդարան։ 7 տարի առաջ առաջին անգամ խորհրդարան մտած Փաշինյանին Լուսավոր Հայաստանից էլի մի մեղադրանք ներկայացրին, քննադատությունը լսելու պրոբլեմ են տեսնում։ Լարա Արաքելյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։